Parior, Ierman. Դու ես վերջին անգամ տեսել Լևոնին։ Ուզում ես իմանաս Լևոնը կենթանի էր, թե չէ։ Հա։ Արև, Մարիս։ Պրիվետ։ Գնա հանգստացի։ Հալա մի ամենասած բարին տեր է, Մաքո։ Մեղավորը, այդ ջայելն ա։ Հիմա դրանց կվնասազերծենք, որ խրեքները գլուխները հապ Прошу, друг, не убей меня! Мой отец генерал! Он все сделает для меня! Что для вас теперь? Урхала Телина, церкви типа чест помни. Ты лесал, что мы старый, а мы скучаем вас сейчас хоса, че? Иск серебей. Te այդ արդեն կարևոր չի։ Ես չի ասացի կարևոր չի։ Ուղղակի զգացմունքները շփվելուց հարաբերություններից են ստեղծվում։ Այգա իմ միշտ արեկտավոր ես ամուսնանը։ Ես էլ պետք է մի հատ նորմալ կյանք անեմ։ Ինչի՞ որ մենք ամուսնանում ենք, մեր համար կյանքը դադարելու է գոյություն ունենա։ Դե եթե առաջվա ձևով, ուրեմն հա։ Որովհետև ես ամուսնանալու եք, հետո երեխեք, հոգսեր, այդ կռիվ, մռիվ խանդի ուղի վրա։ Ե դա ձեր ասած կյանքը։ Հա, եթե սիրած մարդու հետ ես։ Բամարի շետ եպ ես ինձ ծանոթացնելու։ Երբ ուզես։ Նկարների մեջ ով ասես չկա բացի քեզանից, երևի աշկիս հարազատները դուրս են քեզ մոռացել, ասի բաբա։ Հիմս անգամ ես տանը առանց հարցնելու ոչ մի բանի ձեռք չտաս։ Լավանավատ անձնական իրերին։ Կրում ես կյանքը ինչ հետաքրքիր բանը, Երևան։ Զոնում գլուխդ կախում նոր է իր հետս խոսում, ամաչում է իր։ Իսկ հիմա ասլան ես կդրել, խարուշի ես խաղում։ Լսի բաբո, ես հետաքրքրվել եմ մեր թաղամասում մի քանի շենքենքում բնակարան են տալիս վարձով։ Ճիշտ կլինի, որ դու տեղափոխվես այդ բնակարանը վարձես կտամ, պարզը։ Է վարձը տվող ես, փողս հավաքի տուր գնա։ Բաբա, վարձը 20,000 դրամ է, 5,000 դոլար չի։ Չէ, երո, չէ ամուզեցիր։ Ես իմաս չեմ տենում, ինչ-որ տան մեջ վարձով ապրելու։ Բաբու, ես տուն հազար մի մարդականում գալիս, ես ոնց եմ բացատրելու քո ներկայությունը։ Ու հետո ես հարց ունեմ, ամեն վարկյան կարող է գա։ Հարսըդ լավն է։ Ինչ ասացիր։ Դո հեջ շուլուղ ենք անում, իսկ հարազատների կասես, որ ընգեր սա եկելա, տեղ չունի մնալու, իմ մոտ ա մնում,
Ելո, ելո, շատ ներնի տղա ես դարձել. Ես ինչ սանում, երո, հանգստաց երա, ծնդել ես? Հիմա ինձ ուշադիր լսի, բաբո, ուշադիր լսի. Ես զոնում միակ բանը, որ սովորել եմ, հետենա, որ քոնոման տականքներին, բրծում չկա, պտի սոտ կործնես, հանգստացիմա, հարցի տանը տավեցի, դրա համար։ Դա դու իրավում չունես իմ հարցի անունը տալու, արա։ Դու թարապես ուչ մեկ իմ բանիքից անունը տալու, իրավում չունես, հասկանում ես։ Ես ուրիշ թանկ բան չունեմ, հասկանում ես։ Արա, միատ հանգստացի, երո, ներող, աղբեր, ներող, էլ չի կրկամի, տղավարի խոսք եմ տալի, հանգստացի միատ, արա, ներող։ Խոսք ես տալի, տղավարի արա, հա։ Հա, երո, վերջ, հանգստացի։ Մորա, հարսիտ կասեմ, աշկցար տավար։ Սողոմունյան, թուրգզին որը չէր խապում, արդեն ճշտել ենք տրահերը իրոք ադրբեջանական բանակի գեներալա։ Պաստորին շանս կա, որ դրանք փոխ են Լևոնի հետ, թե իր հաշով ուրիշ պլաններ ունեք։ Պլաններ միշտ կան, Ատմջան, բայց մեր համար հայ զինվորի կյանքը 1000 պլանից առավել արժի։ Հրամանատարությունը արդեն Կարմիր Խաչի միջոցով հայտարարություն է տարածել, որ թուրք զինվորները մեզ մոտ են։ Մնում ամենակ սպասենք դրանց արձագանքին։ Մա ոչ արձագանք են։ Կարձագանք են ու շատ արագ։ Ինձ հիմա մենակ մի բան անանք ստացնում։ Արձակ ողջա Լևոնը։ Ինձ թվում ահա, ներքին ձայնս ասում։ Ես ուղղակի տենց եմ մտածում։ Չեմ կարա բացատրեմ, բայց ողջա։ Հուսով ելնենք, որ ներքին ձայնը քեզ ճիշտ է հուշում։ Ինչի՞։ Մեր մեջ ոչ մի լուրջ բան չկա, ընդամենը երկու անգամ ենք հանդիպել, են էլ շատ տարօրինակ հանգամանքներում։ Իսկ դու հիմա ուզում ես ծանոթացնես քո ամենամոտ ընկերուհու հետ։ Ես տենց եմ, մարդ սյուրպրիզ։ Ճիշտ է, Գայանը իմ ամենալավ, ամենամոտ ընկերուհինը, ու իմ ընկերոջ ապագակին։ Գումարազդյան մենք երեքով 10 տարի հարատ ենք սովորել։ Այդ շատ լավ է, բայց ես ինչ կապ ունեմ ես ամենիչի հետ։ Դու ինձ դուր ես գալի Մարիշ։ Ընդհամենը։ Ես լուրջ եմ խոսում, քո մոտ ինչ-որ յուրահատուկ կամ բացատրելի բան կա, որը չկա մյուս աղջիկների մեջ, ու դա ինձ դուր է գալիս։ Արամ, ես ամեն ինչ հասկանում եմ, բայց ես ամեն ինչ լուրջ չի, ու ասեմ ավելին, ծիծաղելի է, ու ես չգիտեմ թե… Մարիշ, հիշում ես մեր տանը ինչ ասեցիր։ Հա։ Որ պետք չի ժամանակից առաջ ընկնել,
Ուրեմն դենց ենք անում, ժամանակից առաջ չենք ընկնում։ Համարի, որ շփվում ենք, որ իրար ավելի լավ ճանաչենք։ Թե ապագայում ինչ կլինի, մեզ ենց է կախված։ Նորմալ ես։ Կայց ծանոթացի, Մարիշն է, իմ ներկա ընկերուհի ու հնարավորա որ ապագա կինս։ Հարամ, էլի սկսեցի, հա՞։ Մեր Արամը հումորիստ է, սիրում է մարդկանց իր կատակներով վատ դրության մեջ դնել։ Կայան է։ Մարիշ, շատ հաճելի։ Կմոտենաք վեր։ Սերիալի գլխավոր հովանավորն է իդեալ համակարգը Սալի